Թուրքիան արդեն անցնում է բոլոր կարմիր գծերը, բաց այդ մեղադրում է Ռուսաստանին, ԲՆ հայտարարությունը։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը այսօր քննադատության է ենթարկել Ռուսաստանում Սիրիայում պայմանավորվածությունների խախտելու և պարտականությունները չկատարելու համար։ Հուլուսի Ակարը նաև մեղադրել է ԱՄՆ-ին։ Ակարը մասնավորապես մատնանշել է ԱՄՆ-ի կողմից քրդական ուժերին աջակցելու և զենգզինամթերքի մատակարարումը, ինչը ըստ Անկարայի կապված է թուրքական տարածքում ապստամբ և Ռուսաստանի կողմից օթային հարվածների ավելացման հետ։ Այս մասին Ակարը ասել է Թուրքիայի բարձրագույն խմբի հետ տեսակոնֆերանսի ժամանակ։ Թուրքիան պահպանում է Սիրիայի հյուսիսին վերաբերվող իր պայմանավորվածությունները, բայց ցավոք տեսնում ենք, որ մեր դաշնակից ԱՄՆ-ն զենք, զինամթերք և մեքենաներ է տրամադրում քրդական ուժերին։ Մենք պետք է ամեն ինչ անենք այդ օգնությունը դադարեցնելու համար, ասել է Ակարը։ Թուրք Պաշտոնյան նաև նշել է Սիրիայի հյուսիսարևմտյան Իդլիբ նահանգում ՌԴ-ի կողմից ավիաարվածների ավելացումը։ Վերջերս Իդլիբում Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ավիաարվածների աճ է գրանցվել։ Մենք արդեն նշել ենք, որ դա հակասում է փոխմբռնման հուշագրին, հավելել է Ակարը։ Այստեղ հուշագրավն այն է, որ այս հայտարարությունները Անկարայի կողմից արվում են ՌԴ նախագահ Պուտինի և Թուրքիայի նախագահ Էրդողանի հանդիպումից օրեր առաջ։ Նշենք, որ վերջին օրերին Ռուսաստանը ընդլայնել է Սիրիայում օդային հարվածները թուրքական խմբավորումների ուղղությամբ, ինչը ստիպել է Թուրքիային կիրակի օրը հազարավոր զինվորներ տեղափոխել տարածաշրջան։ Հիշեցնենք, այս հայտարարությունից ժամեր առաջ տեղեկություն ստացվեց, որ ռուս զինվորականների Իդլիբում ճշգրիտ հարվածների արդյունքում ոչնչացվել է Սիրիայի թուրքական ահաբեկչական ուժերի ղեկավարը։ Հարվածը ասվել է ռուսական արտադրության Lancet ATS-ից։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Արդեն որքան ժամանակ է Միրհան Պողոսյանին կալանավորելու միջնորդությունը ներկայացվել դատարան, նրա նկատմամբ հետախուզում է հայտարարվել. Այս մարդը ասեղ դարձավ ու դեզի մեջ կորավ, կարող է պետք է նրան Գվատեմալայում փնտրենք, ու ինքը հիմա Տարզան բնանայի անունով անձնագրով ման է գալիս։ Հանրապետական կուսակցության նախկին պատգամավոր, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին ղեկավար Միհրան Պողոսյանը օֆշորի գործով ներգրավել է որպես մեղադրյալ, նորմալ մարդու պատկերացումից վեր ասրանց թալանի չափը։ Միհրանի ես բիզնեսնել էր հայաթափման ծրագրի մի մաս կազմում, որ մարդիկ սնանկանան, գնա խոպաններից Միհրանին ամենամսյան նալոգ ուղարկեն։ Ըստ ՀԿՑ-ի Պողոսյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 308-րդ հոդվածի 2-րդ մասով հանրորեն վտանգավոր այն արարքների կատարման համար, որ նա օգտագործելով պաշտոնեական դիրքը վատնման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է հափշտակել և չարաշահել իր պաշտոնեական լիազորությունները, ինչը առաջացրել է ծանր հետևանքներ։ Ինչի հետևանքով երկիրը սնանկացել է, ինչի հետևանքով ապրիլյանին 80-ականների զենքով են կրվել, ինչի հետևանքով երկրաշարժից 30 տարի անց հարյուրավոր անտուն ընտանիքներ ունենք։ Ըստ մեղադրանքի Միհրան Պողոսյանը 2008 թվականի հունիսի 11-ից զբաղեցնելով դատական ակտերի գլխավոր հարկադիր կատարողի պաշտոնը իր անձնական անվտանգությունն ապահովող անձին նշանակել է ԴՀԿ ծառայության կենտրոնական մարմնի հարկադիր կատարման օպերատիվ բաժնի առաջին կարգի խորհրդատուի, իսկ անձնական վարորդին նույն բաժնի առաջատար խորհրդատուի պաշտոնին։ Նրանք որպես նշված բաժնի աշխատակիցներ փաստացի աշխատանքի չեն հաճախել և համապատասխան պաշտոններից բխող պարտականություններ չեն իրականացրել, այլ կատարել են Միհրան Պողոսյանի անձնական բնույթի հանձնարարությունները, սակայն վերջինիս հանձնարարությամբ ստացել են աշխատավարձ և դրան հավասարեցված վճարումներ, ընդհանուր 44,199,463 դրամի չափով։ Սա այսբերգի միայն գագաթն է։ Արդյունքում Միհրան Պողոսյանը պաշտոնեական դիրքը օգտագործելով վատ նման եղանակով պետական բյուջեի միջոցներից հափշտակել է իրեն վստահված առանձնապես խոշոր չափերով գումար 44,199,463 ՀՀ դրամ։ Բացի այդ, Միհրան Պողոսյանը իր պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով շահադիտական դրդումներով, օրենքով և կառավարության որոշումներով նախատեսված պահանջների խախտմամբ ապրանքներ ձեռք բերելու և ծառայությունների մատուցման պայմանագրեր է կնքել վստահելի անձանց միջոցով իր կողմից կառավարվող ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող կազմակերպությունների հետ, ասված է հաղորդագրությունում։ Այսպես,
Ըստ ՀԿԾ-ի Միհրան Պողոսյանի 2011-16 թվականների ընթացքում իրեն վստահված պետական միջոցներով ԴՀԿ ծառայության կարիքների համար նախատեսված գնման գործընթացում իր կողմից 1997 թվականին հիմնադրված, այնուհետև իբրև այլ կազմակերպությանը վաճառված, սակայն փաստացի իր կողմից կառավարվող առևտրային գործունեություն իրականացնող Catherine Group ՍՊ ընկերությունից ձեռք է բերել ընդհանուր 211.158.000 դրամ արժողությամբ 32 հատ BID մակնիշի ավտոմեքենաներ, որոնցից 20 հատը նույն ժամանակահատվածում իրական իրացման արժեքից շուրջ 20 միլիոն դրամի ավելի բարձր գնով, ինչի հետևանքով պետության օրինական շահերին պատճառվել է առանձնապես խոշոր չափերի հույքային վնաս, որը առաջացրել է ծանր հետևանքներ։ Ավելին, 2011 թվականին Միհրան Պողոսյանը օտարերկրյա քաղաքացիների միջոցով Պանամայի Հանրապետությունում հիմնադրել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող Hopkinton Trading Incorporated և Sigtem Real Estates Incorporating ընկերությունները, իսկ նույն տարվա հոկտեմբեր ամսին նրա անմիջական մասնակցությամբ ընկերությունների օտարերկրացի տնօրենների փոխարեն համապատասխան պաշտոններում նշանակվել են Միհրան Պողոսյանին մտերիմ անձինք։ Այնուհետև Պողոսյանը վստահված անձանց միջոցով մասնակցել է Պանամայի օֆշորային գոտում գրանցված վերոհիշալ կազմակերպությունների կառավարմանը, ինչի արդյունքում վերջիններս Հայաստանում հիմնադրել են այլ ընկերություններ, այդ թվում Best Reality ՍՊ-ն, ասված է հաղորդագրությունում։ Միհրան Պողոսյանը ըստ ՀԿԾ-ի ի պաշտոն է արտոնություններ և առավելություններ տրամադրելու եղանակով հովանավորել նշված կազմակերպությանը 2014 թվականի ապրիլի 17-ին փաստացի իր կողմից կառավարվող Best Realty ՍՊ ընկերության գնահատման պայմանագիր, որի հիման վրա ընկերությունը 2014-ից 16 թվականներին անշարժ և շարժական գույքի գնահատման ծառայություններ է մատուցել ՀՀԱՆ ԴՀԿ ծառայությանը, Միհրան Պողոսյանի հովանավորչությամբ կատարելով գույքի գնահատումների գերակշիռ մասը, որի արդյունքում ՀՀ պետական բյուջեի հարկադիր կատարման ծառայությանը հատկացված միջոցներից վերոհիշալ ժամանակահատվածում նշված կազմակերպությանը վճարվել է 43.890.000 ՀՀ դրամ գումար։ Ծառայությունը նշում է, որ 13/04/2019 թվականին ՀՀ հատուկ քննչական ծառայության քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան Միհրան Պողոսյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Նախաքննությունը շարունակվում է, քրեական գործով նշանակվել են ֆինանսատնտեսական ստուգումներ և փորձաքննություններ, հնարավոր այլ չարաշահումները բացահայտելու ուղղությամբ, ասված է հաղորդագրությունում։ Միհրան Պողոսյանը 2016-ի օֆշորային սկանդալի գործով հրավիրվել էր ՀԿԾ հարցաքննության, սակայն չէր ներկայացել պատճառաբանելով, որ արտերկրում է։ Սակայն ապրիլի 10-ին ՀԿԾ-ն հաղորդեց, որ Պողոսյանը պատրաստակամություն է հայտնել ներկայանալ հարցաքննության։ ՀԿԾ-ն 2018 թվականի հունվարի 24-ին է վերսկսել այս գործի վարույթը։ Միհրան Պողոսյանի ու նրա բարեկամների անունները հայտնվել էին ներկա ու նախկին պաշտոնյաների, այդ թվում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի անունների կողքին։ Քրեական գործի հարուցումից 1 ամիս անց Պողոսյանը հրաժարական տվեց ԴՀԿ ծառայության ղեկավարի պաշտոնից։